Ես գիտեի, գիտեի, որ ամեն ինչ հենց այսպեսի ավարտում է գնում, Զավեն։ Կանխազգում էի, եթե դուք զուտ բիզնեսի գործը անձնական վենդետայի չվերածեիք, ամեն ինչ այդ կերպ կլիներ։ Դուք ասելով ինձ նկատի ունեք, Զավեն-Բարիսիչ։ Քեզ, Զավեն, քեզ, այ դու էիր Վարդանի տղային արևանգելու և նրան սպանելու գաղափարի հեղինակը։ Դու Վարդանի ձեռքով սպանել տղեցիր Վազգենին։ Ես կատարել եմ ձեր հրամանները, Սարգիզվարս։ Չէ, Զավեն, չէ, այ դու էիր ինձ հրամցնում այդ բոլոր ծրագրերը, համոզելով, որ դա անհրաժեշտ է։ Եթե անմեղ արյուն չթափվեր, ապա այս բիզնեսը կմնա որպես բիզնես և չէր վերածվի անձնական թշնամության։ Արդեն ուշ ես ճամանում։ Ինձ միշտ ապշեցրել է քո հանդարտությունը։ Ամեն վարկյան կարող են ներս մտնել արտասվանները և գնդակահարել մեզ երկուսից։ Մեզ չէ, Սարգիզվարսիչ, ձեզ։ Ինչ?